Արգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես փորձեմ մի երկու մեր նախագահների կողմից արված մի քանի կարճ ելույթներով ձեր հետ կիսվեմ, հարցազրույցի ընթացքում արտահայտած մտքերով ուզում եմ պատասխան մեր ընդդիմադիր գործընկերների ճակերտավոր հայրենասիրական ելույթներին արձագանքել, միջև դատավորների հարցին անդրադառնալ։ Я скозбистная мама, но я не знаю, что нам хочется. Неоднократно заявляли и продолжаем заявлять, что... Ну, Роберт Сидракович, вы себя чувствуете оккупантом? Нет. Все дело в том, что мы неоднократно заявляли и продолжаем заявлять, что смысл... контроля над этими территориями чисто военные. И с прекращением войны, с приостановлением враждебных действий, эти территории будут возвращены. Роберт Кочерян, айс шаманак, Арцахи нахаганер. Евхозка генумер, йочержанери масин остаются. Сранк айн таласкнернен, воронг, андимуцан, неркас, цишнарев, ենթադրաբար անձամբ Ռոբերտ Քոչարյանով իրենց առաջնորդում եք ոչ մի հայրենիք։ Հաջորդը. 2008 թվականի Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթից մի հատված։ Հրապարակ եմ 10 տարի թաքցված այդպիսի մի փաստ, մի մեծագույն դավադրություն Հայաստանի Հանրապետության հանդեպ, որը խոսակցությունների առարկա եղել է, շշուկներ եղել են այս հարցի մասին, բայց իշխանությունները նախագահի, վարչապետի, արտաքին գործերի նախարարի բերանով մշտապես հերքել են այս փաստը. Չկա և վերջ, դա Մեղրիի և Ղարաբաղի փոխանակման հարցն է։ Այսօր այդ դավադրությունը բացահայտված է, հայկական ժամանակ թերթում տպագրված է այն պայմանագիրը, որ Ռոբերտ Քոչարյանը, Վարդան Օսկանյանը, պաշտպանության նախարար, այն ժամանակ անվտանգության նախարար Սերժ Սարգսյանը պատրաստվում էին ստորագրել Ադրբեջանի հետ։ Փաստաթուղթը հավերական է, գոյություն ունի, ես այդ փաստաթղթից կկարդամ ընդամենը երկու հոդված։ Եկեք այս մասը, կարծում եմ առկա է, կարող եմ բոլորը լսել ելույթը և նաև ծանոթանալ փաստաթղթին, ես այստեղ մի հարց եմ ուզում տալ, մի հարց եմ ուզում տալ ընդդիմադիրներին, հարցը հետևյալն է, Ղարաբաղը հայրենիք է, իսկ Մեղրին ոչ, այդ ինչպես էր կարելի Մեղրի շրջանը փոխանակել Ղարաբաղի հետ, և որն է ձեր հայրենիքը, ուզում եմ այս հարցին պատասխանեք, այսօք հայրենիքի ինչ-որ կտոր փոխանակման առարկա է, ընդհանրապես։ Հաջորդը, հաջորդը էլ ավելի հետաքրքիր է, հաշվի առնելով նաև Արցախի գործընկերների կողմից արված հայտարարությունները։ Ուրեմն, այս մեկը Սերսա։ Ինչպես Արցախի միջազգային ճանաչումը, ինչպես դանի աշխարհը, եթե Հայաստանն ինքը չի ճանաչում Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Մենք դա չենք անում, և դա մենք ասում ենք, որ դա փոխզիջում է։ Եվ փոխզիջում է նաև այն, որ հիմա Հայաստանը հայտարում է, որ համաձայն է Լեռնային Ղարաբաղի տարածքում կրկնակի հանրաքվե, այսինքն երկրորդ անգամ նորից հանրաքվե անցկացնելու։ Այստեղ էլ հարցը հետևյալն է, երկրորդ անգամ հանրաքվեն ո՞րն է, այսինքն մի հատը լավ չէր, մի հատ էլ անենք, կա երրորդ անգամ էլ անենք, չորրորդ անգամ, հինգերորդ անգամ, բայց ես մի մեջբերում էլ եմ ուզում կարդամ Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանի ուղերձից, որը կոչ է Ադրբեջանի ժողովրդին ու իշխանություններին,
Այն է, վերջ տալ Արցախի ժողովրդի հանդեպ ատելության ու ցեղասպանական քաղաքականությանը, պատրաստ լինել իրապես ընդունել ժողովուրդների իրավահավասարության սկզբունքը եւ Արցախի հանդեպ բնիկ հայ ժողովրդի տիտղոսն ու իրավունքները։ Մենք պատրաստ ենք, այսինքն Արցախի մեր հայրենակիցները, միջազգային ձևաչափով երկխոսության, հակամարտության կարգավորման եւ խաղաղության, սակայն միջազգային իրավունքի նորմերի ու սկզբունքների, հատկապես ժողովուրդների իրավահավասարության եւ ինքնորոշման իրավունքի ուժի եւ ուժի սպառնալիքի չկիրառման, վեճերի խաղաղ կարգավորման եւ տարածքային ամբողջականության սկզբունքների հիման վրա։ Մենք որևէ սպառնալիք չենք ներկայացնում Ադրբեջանի հանդեպ, սակայն մյուս կողմից Արցախի ժողովուրդը ունի ինքնապաշտպանության իրավունք, իսկ Արցախի Հանրապետությունը սեփական ժողովրդին պաշտպանելու պարտավորություն։ Չնայած Ադրբեջանից եկող մշտական սպառնալիքներին, վստահ եմ, որ խաղաղ եւ արժանապատիվ միջավայրի կերտումը դարավոր թշնամության ավարտը բխում են մեր ժողովուրդների շահերից ու ձգտումներից։ Սա Արայիկ Հարությունյանի ուղերձից հատված է ուղված Ադրբեջանի իշխանություններին եւ ժողովրդին։ Ինչու եմ սա հնչեցնում, որովհետեւ մամուլի վերնագրային մեր մամուլում այսպիսի բաները չեն երևում, եւ ուզում եմ իլուր ժողովրդի նաեւ հայտնել, որ մեր մոտեցումն էլ է այս նույնը, իսկ այդ միջազգային ձևաչափով շրջանակներում պիտի այս բոլոր հարցերը քննարկվեն Բաքվի եւ Ստեփանակերտի միջև, եւ ինչն է ամենակարևորը այստեղ, ամենակարևորը այն է, որ վերջի վերջո Արցախի ժողովուրդը, Արցախի ժողովրդի ներկայացուցիչները վերադառնում են սեղանի շուրջ։ Ի հակառակ նրա, ինչպես որ Ռոբերտ Քոչարյանը ժամանակին վարվել էր նրանց սեղանի շուրջից հանելու եւ ըստ էության փաստացի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև Լեռնային Ղարաբաղի հարցը տարածքային վեճի վերածելու բանաձևով։ Նաեւ այստեղ խոսակցություն գնաց նրա մասին, թե ինչպիսի սպառազինություններ են գնվել տարբեր ժամանակներում եւ բանակի մարտունակությունից հետո մեզ մեղադրանքներ կան, իբր մենք բաղնակի ողնաշարն ենք կոտրել եւ այլ։ Ես ուզում եմ հարց հնչեցնել. Որն է եղել գինը ապրիլյան քառորյա պատերազմը 44-օրյայի չվերածելու։ Ուզում եմ այդ հարցին պատասխանել։ Որն է եղել գինը, որ 4-րդ օրը պատերազմը դադարել է։ Արդյոք դադարել է, որովհետև հայկական զինված ուժերը ահռելի ջախջախիչ հարված են հասցրել ադրբեջանական զինված ուժերին, եւ եթե այդպես է, ապա ինչու՞ չի շարունակվել այդ հաջողությունները ռազմական։ Խնդրում եմ, այս հարցին պատասխան հնչի։ Հետո ասում են բանը, գնա Հայաստանի իշխանությունը, ասի, որ փողոցում ինձ ճնշում են, դրա համար հրաժարվի բանից, որևէ բան ստորագրելուց։ Տեսել ենք տենց բաներ, դրա արդյունքներն էլ ենք տեսել, կլինի նույն ճանապարհը 5 անգամ չանցնենք նույն ձևի, ասենք վերջը պետք է դասեր քաղել, չէ, պատմությունից, ոնց որ հայտնի դասականը ասում է։ Եվ մի փոքրիկ դրվագ եմ ուզում սրահեց հետ կապված պատմել իմ ծառայությունից, երևի շատերը արդեն լեգենդ է դարել, երևի շատերը լսած կլինեն, երբ որ զինվորին ծառայությունից արձակուրդ էին տրամադրում միայն նրա համար, որ իր խնամած մեքենան առաջին իսկ հարվածից միանում էր, այսինքն շարժիչը գործարկվում էր, պատկերացնում եք, այսինքն դա համարվում էր այնպիսի աշխարհացունց հաջողություն, որ այդ մարդուն 10 օրով օտպուսք էին տալիս, գնում էր տուն, ասենք դա բանը, շատ ծիծաղել է 21-րդ դարում։ Եվ ուզում եմ մի հարց էլ տամ, իհարկե ստեղ չեն ընդդիմադիրները, ափսոս, դա որն է ձեր ծառայությունը հիմա ձեր երկրին, որն է ձեր ծառայությունը, այսինքն այսքան ելույթներ լսեցիք, բան տենց հատուկ բերեցի, գտա, հնչեցրեցի, տասնյակ ուրիշներն էլ կարող եմ հնչեցնել, հիմա որն է ձեր ծառայությունը, այսինքն Քոչարյանի բանը, ռազմական նպատակներով նվաճած տարածքները, բանը հետ վերադարձնելու թեզը հայրենիքի ասոցացման հետ չեք դնում, բայց նոյեմբերի 9-ի փաստաթղթով ըստ էության Ադրբեջանի զիջված տարածքները հայրենիքի բանի տակ եք դնում։ Ես ուզում եմ
շատ ուղիղ ասել այս ամենը այս բանի աչքակապության ժողովրդին խափելու մոլորեցնելու այս տրամաբանությանը պետք է վերջ դրվի եւ վերջ է դրվում եւ ես պետք է խնդրեմ որպեսի ամեն անգամ այստեղից այդ բան տարաբնույթ ինչ որ պատեհապաշտական ամեն ինչ զոհելով իշխանության հասնելու ամեն ինչի վրայով անցնելու այս պատրաստական այս բաները մտածումները վերջ դնեք եւ ամեն անգամ մտածեք թե դուք ինչ ծառայություն եք մատուցում ձեր ժողովրդին, ձեր պետությանը, մեր ապագա սերունդներին, ինչ եք սովորեցնում, արդյոք չեք սովորեցնում պատրանքներով ապրել եւ վերջում առերեսվել իրականությանը։ Շնորհակալություն, իսկ մեր դատական համակարգի գործընկերներին ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն գործընկերներին, ովքեր իսկապես ամեն ինչ մի կողմ դրած անզնզողաբար ծառայեցնում են իրենց ունեցած ուժը, համբավը, պրոֆեսիոնալ գիտելիքները Հայաստանում կոռուպցիայի ամբողջական հաղթահարման եւ դատական համակարգի արդարադատության կայացման համար եւ ուզում եմ, որ իսկապես մենք չենք թերագնահատում Հայաստանը իրավական երկիր դարձնելու ձեր մղումները եւ ուզում եմ ի սրտե շնորհակալություն հայտնել այդ աշխատանքի համար եւ հաջողություն եմ մաղթում բոլոր մեր տեխնացիներին շնորհակալություն